Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Нигер ушарасын. Գյուղում տների քանդելը ճիշտ է։ Ուղերտաները չէ, բայց պատերը։ Որ պատերը։ Ճանապարհը երկու։ Որ ճանապարհը։ Գնացի ուղերտա։ Մերին հացը։ Չէ, աճարկուտում։ Աճարկուտում տունես պահին դեր չեն քանդել, բայց պատեր են քանդել ճանապարհի համար։ Որ մասի պատերը։ Հենց ուշարձանի վրա։ Գյուղ մտնո՞ւ։ Դավիթի։ Դավիթի ուշարձանի մո՞տ։ Դավիթի ուշարձանի մո՞տ է քանդել։ Քո պատը։ Հենց որ դրա համար է ճշտում քանդել են ասած։ Դա ի՞նչ կապն է դա։ Ինչո՞ւ է դա ասում։ Ինչո՞ւ քանդել։ Դա ճանապարհ է սարքել բանը։ Բայց դες տեղեկացնում ես որ։ Ահա, սա հիմա դիստուկեն սա ինչո՞ւ դաշ։ Այստեղ ոչ ոք ճանապարհը կառուցելու համար է շրջանցով։ Գիրանցը շրջանցով։ Աճարկու գյուղու են անցնում, որտեղ ծնել կարանը և արդեն իրենց տան պատը, թե դիմասի պատը։ Բակի այդ հենապատը արդեն քանդել են առանց իրենց տեղեկացնելու։ Հիմա դրամար է ասում, լուրը ճշտեմ, լուրը հայտարեմ, որովհետև լուր եկա, որ տներն են քանդում, մի գուցե նաև տներ է քանդում, չգիտեմ։ Այդ ամենակարևոր հատկանիշն այն է, որ մարդիկ տեղեկացված չեն, որ իրենց բակը, տունը և այլն քանդում են։ Եթե գուզես, բա, ու խոսք ասեմ։ Ինգերով շարասան ղեկավար Կարեն Ղազարյան։ Նախ այս տեղեկայությունը արդեն երկար ժամանակային խոսում է, բայց ես ուշացրել էի, որ հանկարծ ժողովրդի ունեցված ինչ կպչեք, որովհետև թանկ եք վճարելու։ Ես հիմա ուզում եմ հետ նամակարդ ուտես պային, որպես ինտեղում տեսնենք ինչ ա։ Գյուղապետի հետ ահագին խնդիր եղել էր, դեռ երբ գյուղը դասաֆիկացվում էր, կրկին ժողովրդի ունեցվածքին հաշվի չառնելով էին անում այդ ամեն ինչը։ Հիմա էլ ես ճանապարհի շրջանում տեղում գնամ, արդեն պարսկալելու հաղորդում կտամ այդ տեղից։ Շնորհակալ։ Դե հիմա չես գնա, բաղը գնա, չէ՞։ Ճամփին կարևան է, գործում ես։ Որպես ինգեր Անի հետ գնացել։